Թուրքերը հասկացել են մի բան, ընդամենը 1 տարի պետք է փայփայել Փաշինյանին, որ նա ընտրվի, դրանից հետո թե ինչ կլինի, արդեն մենք ակնհայտ կտեսնենք։ Իսկ ես կարող եմ ասել ինչ ա լինելու, պահանջները շարունակվելու են, մենք դա տեսնում ենք։ Դուք հիշում եք, որ երբ որ Թուրքիան 90-ականներին փակեց Հայաստանի հետ սահմանը, պայման դրեց, ասեց Ղարաբաղի հարցը մինչև չլուծվի, ես այդ սահմանը չեմ բացելու։ Դե ըստ իրենց Ղարաբաղի հարցը ոնց որ թե լուծվել է այնպես, ոնց որ իրանք էին ուզում, ըստ իրենց։ Հիմա նոր պայմաններ են ի հայտ գալի։ Վիրտուալ հայտարարություններ են անում, որ Ադրբեջանով տրանզիտը, ապրանքը գալու է Հայաստան։ Լավ, իսկ ի՞նչ է ստացվում։ Ստացվում է, ես հարց ունեմ, Ադրբեջանի նախագահան համաձայնվել է, որ մեր սահմանում, ասենք, մեր սահմանապահան կամ մեր մաքսային աշխատողը պետք է ստուգի այդ բեռները, որը որ ասենք ու այդ ղեկին կարա լինի ադրբեջանցի։ Ինձ համար հետաքրքիր է։ Կամ Թուրքիան համաձայն է դրան։